եթե մի օր արթնանամ մտածեմ, որ ես կորցրել եմ իմ հավատը ինչ որ բաների, հատկապես պետության, չգիտեմ իմ հայրենակիցների հանդեպ, եթե ես մտածեմ, որ ես միակն եմ կամ ընդամենը 5 հոգի եմ մտածում ես ամեն ինչ մասին, 5 հոգի է ցավում կատարվածի համար, եւի կխելագարվեմ։ Ու դրանից առավել, երբ որ ես կորցնեմ հավատս։ Ես կարծում եմ, որ մենք առաքելություն ունեցող ժողովուրդ ենք։ Ես չեմ կարծում, ես համոզված։ Այդպես այդ նախադասությունը շատերից եմ լսել, արվեստի գործիչների շատերն ասում են, որ մենք իրոք առաքելություն ունենք եւ մենք ունենք յուրահատուկ մշակույթ եւ որ այդ մշակույթը իրոք աշխարհին պետք է։ Այդ հայկական մշակույթի գույնը։ Ես կարծում եմ յուրաքանչյուր ժողովրդի մշակութային գույնը պետք է, որովհետեւ մեզ այդ մշակույթն էլ առանձնացնում է, ոչ միայն նու ազգային պատկանելիությունն է մեր նաեւ ցույց տալիս։ Ես չգիտեմ ազգային խոհանոցը տարազների պատմություն, չգիտեմ ինչ գորգագործություն, որտեղ զարգացել է արևելքի եւ արևմուտքի խաչմերուկում եւ անպայման ունի ինչ որ ասելիք եւ առաքելություն։ Ես ուրախ եմ, որ այդպես մտածող մարդիկ կան, որովհետեւ մենք ապրում ենք ամեն ինչ հավասարացնելու ժամանակաշրջանում եւ մասնագիտությունների արժեքն է կորում եւ գաղափարների ինքնագիտակցության ամեն ինչ հավասարացնում են ու ասում են, որ դուք ոչ մի բան եք, դուք ոչինչ եք։ Եվ այդ ամեն ինչի մեջ լսել այն ինչ մասին հիմա խոսում ենք, որ մենք հատուկ ենք կամ գուցե երբեմն շատ մեծ ենք դրա մասին խոսել, խորքը չհասկանալով, բովանդակությունը չըմբռնելով, բայց ես ոչ միայն ըմբռնում եմ, այլ նաև վստահություն ունեմ, որ դա այդպես է ու միայն առանձնանալը չի, ես կարծում եմ այստեղ ինչ որ վեր երկրային դիեզերական ուժ կա, որ մեզ սպառնում է,